Ali Burakhan որ անհասկանալի, անհասկանալի գործներից է ծավալում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ինքը պետք է արտոնյալ լինի, իսկ մենք չէ, հեսա տեսեք ոստիկանները։ Բայց լավ ոստիկանները կան դեմ։ Ոստիկանները։ Ես անդամենը դե մնակարաբար դժվար չէր կանխատեսել այս ամեն ինչը։ Ամենայդեպս սրանով եւս մեկ անգամ ապացուցվեց խտրականությունը, ասենք այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ բան ունեն ասելու, պահպանելով բոլոր այսօրվա մարետի եկները, պարետի որոշումները։ Լավ, ես սուտի օրինված, որը որ ասենք հաստորեն
Հեսա տեսնեք ինչ է կատարվում, բան կար ասելու, ասուլիս էր իրավերված չեղա, գնացին։ Գնա ոստիկանից եմ տղերքի հետև։ Բորոքի ասուլիս տալու և մեր մտահոգությունը արտահայտելու այն թեմայով, որ բարեկ լանզա այս շրջանում, երբ որ արգելված են օրինական ցույցերը, արգելված են օրինական բողոքների հնարավորությունը հասարակության կողմից, իրենք Լանզարոտեի կոնվենցիային անցկացնում, որից հետո բարենորոգման իբր թե կրթության բարենորոգման նոր նախագիծ են մցրել, որով հանում են դպրոցներից հայ եկեղեցու պատմություն և ռազմագիտություն առարկաները և հող են նախապատրաստում սեռական դաստիարակության համար։ Եվ սա ինձ համար և կարծում եմ ողջ հայության համար խորը մտահոգության առիթ է։ Եվ մենք այսօր եկել էինք ասուլիս անելու, քանի որ մտածում էինք, որ ասուլիստերը թույլտրված են, Ափոյան ջան, Ափոյանը շատ ճիշտ ասեց, մենք որ առաջ Արման Բաբաջանյանը պատգամավոր էստեղ ասուլիս էր անում, բազմա և իր շուրջ էր հավաքել էր մարդիկ, կամ հարապետականները իբր թե ասուլիս էին անում, և նրանց ոչ ոք չձերբակալեց կամ բերման չենթարկեց։ Բայց մենք տեսանք մի իրողություն, որ խտրականություն կա։ Դեռ չմոտեցած, պատրաստ, դեռ չմոտեցած, ասուլիսի մասին դեռ չմոտեցած։ Եկեք գնանք մենք մեր ընկերների հետևից ոստիկանություն, գնում ենք Արաբկիրի ոստիկանություն։ Հիմա մեր խնդիրը առաջիկա հանուն դպրոցի ոտքի կանգնելն է։ Այո։ Եվ սա համահայկական խնդիր է։ Անձնագիրս մեքենայի մեջ։ Հրախոտի պատասխանի։ Այս ամբողջաշխարն է ճանաչում։ Ես չունեմ ձեր ճանաչում։ Չունես, չես եմ ձեր ճանաչում։ Ոտեցեք վերև։ Մեքենայի մեջ է իր անձնագիրը։ Արավեկ ջան, ինչ է քաղաքում սահմանադրությունը, կասեք։ Սահմանադրության 39-րդ հոդվածը ինչու է քաղաքում, կասեք։ Պատրաստվում եք դարբեր։ Ինչ պետքուն են ստղերքը։ Հո օրենքը կատարեն, օրենքը ենթարկվեն, ոչ թե պարետին։ 39-րդ հոդվածը ինչ ասում, տղաներ։ Ասեք, ցիտեք, եթե սահմանադրությունից տեղակեք, օրենքները հարգում եք։ Իրենք հրաման են կատարում։ Թող օրենքին ենթարկվեն, ոչ թե ինչ որ հակաօրինական հրամանի։ Դուք ավարտեցիք ձեր կոնֆետուկտը։ Ես ձեզ հարց եմ տալի, դուք ինձ ձեր դիմակը։ Դուք ինձ մի ասեք, ես ինչ անեմ։ Դուք ասում եմ ձեզ։ Ես ձեզանից պահանջում եմ, որպեսզի դուք ենթարկվեք օրենքին և սահմանադրությանը, որը ունի իրավական բարձրագույն ուժ։ Արգելից, վերջացրիք ձեր կոնֆետը։ Դուք ինձանից մի ճշտեք, ես կարողա կոնֆետը կերել եմ, թուք եմ կուլ տալի։ Սնվում եմ։ Ես սնվում եմ օդով։ Հիմա կերում եք դիմակը։ Դուք ինձ մի թելադրեք, ես ինչ անեմ, ինչ անեմ։ Իմ անձը պարզելու համար ինձ բաժնեիք դառնում։ Դուք օրենքին ինչու՞ չեք ենթարկվում, կասեք։ Դուք եք սահմանադրություն տապալած պարետի որոշումները ինչու եք կատարում, ինձ ասեք դեպքը։ Դուք հաստատում ոստիկանության օրինական պահանջ։ Ահա։ Օրինական, ինչքանով է օրինական, եթե սահմանադրությանը հակասում է։ Որպեսզի ներկայացնեք ձեր անձը հաստատող փաստաթուղթը վարչական իրավախախտում կատարելու համար, արգելիս ներկայացնում ենք, որ դուք մնացած ձեր ցիտոտների համար ունեք այդտեղ 3 տող եւ կարող եք լրացնել ինչի համար։ Դուք ինձ անգիր առած բաներ մի ասեք, ես խնդրում եմ, ես ձեզանից խնդրում եմ պատասխանեք։ Այդ կատարենք վարչական ձերբակալում եւ մտածենք ձեզ բաժին։ Դուք խնդրում եմ պատասխանեք իմ հարցին, սահմանադրությունը։ Դրամադրում եք ձեր անձնագիրը։
մի գոռացեք ին վրա։ Քանակ ձեզ ոչ ոք այդ իրավունքը չի տվել գոռալ ին վրա։ Եթե դուք խոսակցության եք ուզում բռնվեք, ես ձեզ հասարակ հարց եմ տալի։ Խնդիրն այն է, որ ես հարցնում եմ ձեզ, այս մարդկանց։ Հարցնելը դուք ինչ որ մեկը համարում եք լրագրող։ Ինչպես? Լրագրող համարում։ Ես նկարահանում եմ, չգիտեմ, ինչ որ մեկը կարողա համարումա։ Չէ, չէ, չունի։ Ուրեմն կարծում եմ անջատեք կամերաները ինձ մի։ Ինչի համար մենք գտնում ենք հասարակական տարածքում, սա իմ պաշտպանության համար է։ Ես ձեզ չեմ եկե մտե ձեր։ Տեսեք, հարգելիս, ես չեմ մտե ձեր համակարգի մեջ նկարում։ Ահա։ Ունի ինձ ու ինձ ծառայությունը նկարի լուսաբանի։ Դու Չէ, եթե ձեր ծառայությունը Լուսաբանություն հարցնեք, ես ձեզ արգելում եմ։ Եթե ձեր ծառայ դուք կարող եք հասարակական կարգը պահպանող անձնավորություն եք։ Տեսեք ինչ եմ ասում։ Դուք հասարակական կարգը պահպանելուն եք կոչված։ Բուն թեման Ինչո՞ւմն է կայանում։ Դիմակ ունեք, չեք դրել, չէ՞։ Դո դիմակը ցույց եք դրել, ասեք։ Ինչի՞ կարեմ, եթե ես կանֆետ եմ ուտում։ Դիմակը ցույց է եղել, ասեք, ասա չես դրում, բայց բարետի որոշում կա, որտեղ հստակ նշված է։ Ինչ անես, ասես դտեղ։ Բարետի որոշման մեջ նշած է, այն քաղաքացիներով դեր չեն դրում, բարձր դիմակներ։ Պետք է արձանագրություն կազմի ոստիկանության կողմից։ Հիմա ահա, ուրիշ էլ ի՞նչ անշված, էլի ինչ որ բան նշված է։ Նշվածա որ Սամվելուս կարան դիմակ չկար։ Կամֆետ էր ու դու։ Կամֆետ։ Կամֆետը ինձ տեսնում ես։ Սնունդա։ Սնունդ ես օթովել եմ սնվում, դուք ինձ չեք կարող ասեք, ես ինչով սնվեմ, ինչով չսնվեմ։ Ես կարող եմ հող ուտեմ, հայրենիքի հողը ուտեմ, սնվեմ։ Չէ, ձեր պրիտենզան ինչո՞ւմն է կայանում։ Դիմակ չեք ներկել։ Չեմ կարում, որովհետև կամֆետ եմ ուտում։ Ուրիշ հարցեր կան։ Հիմա ես ձեզ հարց ունեմ, Սահմանադրության 39-րդ հոդվածը ասում է, որ տեսեք ասեմ։ Նոր ասացի, ես ձեզ հենց նոր ասացի, որ կոնֆետ եմ ուտում, դրա համար չեմ գրում։ Եթե ես խախտում կանեմ, եթե ես որևէ խախտում կանեմ, հարգելիս, ես ձեզ ասում եմ, եթե ես ինչ-որ բան խախտեմ, այդ ժամանակ ինձանից անձնագիր կպահանջեք։ Ձեր հայլապես կարող եք ներկայանալ։ Հեսա, խնդրեմ, իմ դեմքը հաստատում է իմ անձը։ Դուք ձեր դեմքը փակել եք, ես չգիտեմ, դուք ոստիկան եք, թե հանցագործեք։ Խնդրում եմ մի հատ, մի բան ներկայացեք, ես տեսնեմ դուք։ Ես որ մոտեցա ձեր ներկայացեք։ Քանի որ խախտելը բարեկի որոշումը վերջ։ Դուք ձեր դեմքը ցույց տվեք, ես իմանամ։ Ես բաբշե սահքյանքս իմացել եմ, որ ոստիկանությունը պետք է նենց անի, որ ասենք դիմակավորված մարդիկ չնեն, որպեսզի հանցագործությունների թիվը չշատանա։ Ոնց է ստացվում, դուք ասում եք դիմակ կրեք, մարդիկ դիմակ են գրում, մտնում են գողություն են անում, կամերաները չեն կարող որոշել։ Ինչի՞ց։ Բոլորը դիմակ են գրում։ Այսօր բոլորը կարող է ասեն գլուխ պատեն խփեն, դուք ինձ քեք էդի մեջ վերում։ Որովհետև այս պայն պետք է դուք էլ գրեք։ Ռուպրով նամակ եք տալու։ Այս պայն կարող է դուք ինձ ասեք գնացեք մեռեք։ Ես ո՞ չեմ ենթարկվելու ձեզ։ Ասենք ես ունեմ համանահդրական իրավունք, չէ՞։ Չեն հասկանում եք։ Ոստիկանները պետք է օրենքին ենթարկվեն, ոչ թե անհիմը։ Ես պարետի մարդին օրենքին չեմ։ Ես ձեզ ասում եմ 39-րդ հոդվածը ինչ է ասում Սահմանադրության, դուք չեք ասում։ Որտե՞ղ տեղյակ չեք, եթե տեղյակ չեք, ո՞նց է օրենքին ենթարկվելու։ Տեղյակ չենք, այդ ինչ է Սահմանադրության 39-րդ հոդվածը ասեք, ես հասկանամ։ Ձեզ սրտացած հարցի պարտավորի դուք հեգնակով ինձ խոսացեք իմ հետ։ Բաբլյան, ես ասում եմ շատ բաներ կարողա թվում է, բայց դա ձեր գործը չի։ Ռազմագիտության միջեր։ Եթե տենց խոսալու հետ հավես ունեք, համեցեք մեր հերոստատեսու խոսանք իրար հետ։ Արտուր, շատ հավես ունեմ։ Տվյալները տասում ես։ Ինչի համար։ Ինչ եմ խախտում, ասեմ։ Դիմակ կրելու համար։ Դիմակ չեմ կրում, սնվում եմ։ Հիմա դու չես սնվում։ Ես ունեմ դասանուն չի։ Հասկանալ եմ։ Հիմա մար սնունդ ասա, ես հաճ չեմ ուտում, չեմ աշխատում, կոնֆետով եմ սնվում։ Այո, դու բացատրության մեջ, որ ես սնվում եի։ Չէ, ես չեմ ուզում, չեմ ուզում դերեմ։ Չի էդ խմբով մտածել, որ արդյոք դիմակ կրելը լավ է, թե վատ է առողջությանը։ Եվ մենք այդ պարետին չենք ուզում ընդունել։ Մենք չենք ընդունում այդ անօրինական պարետին, որը որ չգիտի անգամ, թե պետք է բժիշկների հետ խորհրդակցի, հետո նոր կայացնի իր որոշումները։ Այդպիսի պարետները մեզ պետք չեն։ Անգրագետ պարետ, պարոն Ավինյան, խնդրում ենք լքել այդ դաշտը։ Դուք պիտանի չեք ընդհանրապես պարոտ կոչվելու, քանի որ դուք թերացել եք այդ ամենի մեջ։ Չեք հավաքել ձեր շուրջը
նմանատիպ մասնագետների չեք կատարել ոչ մի կորոնավիրուսային հակահամաճարակային միջոցառում, որի ընթացքում կարող էիք ախտահանել քաղաքի փողոցները, կարող էիք հավաքել բազմաթիվ վիրուսոլոգների և այնպես անել, որ շատ տարածքներում հակահամաճարակային միջոցառումներ կազմակերպվեն։ Դուք ոչ թե պայքարում եք վիրուսի դեմ, այլ դուք ստեղծում եք վիրուսը, դուք նպաստում եք վիրուսի տարածմանը, հասկանում եք դուք ով եք։